Հիշեցնեմ, որ կառավարությունը, կոնկրետ վարչապետը հրապարակեց բանակցային գործընթացի բոլոր փաստաթղթերը, բացի Կիվեստի։ Բացի Կիվեստի փաստաթղթից բոլորը հրապարակել են։ Հարց չի առաջանում, թե ինչու չի հրապարակել այդ փաստաթուղթը։ Ասում են չկա։ Սուտ են ասում։ Չի կարող այդ փաստաթուղթը չլինի, առաջինը։ Երկրորդը, համանախագահողները հո ունեն այդ փաստաթուղթը։ Դու ուզում ես այդ փաստաթուղթը ստանալ, չես կարողանում։ Մի հատ զանգում ես քո սիրելի Մակրոնին, եւ ինքը քեզ այդ փաստաթուղթը մի հատ բանով, մեյլով ուղարկում է, եւ դու 15 րոպեից դու ունենում ես այդ փաստաթուղթը եւ հրապարակում ես։ Այդ փաստաթուղթում սևը սպիտակի վրա գրված է, թե ինչ լուծում էր։ Գիտեք ինչի չի հրապարակում, որովհետև կոնկրետ խոսքը գնում էր Արցախը Հայաստանին միացնելու մասին, միացնելու մասին։ Ինչ է սա նշանակում, որ ամբողջ իր կառուցած թեզը, թե Արցախի հարցը կանխորոշված էր, որովհետև Ալմա-Ատայի, սենց 91 թիվ էր գնում, չէ, Ալմա-Ատայի հռչակագրով Հայաստանը իբրև ճանաչել է, թե 92 թիվ արդեն չեմ էլ հիշում, ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, կոնկրետ այդ փաստաթղթում, որը մենք ստացել ենք Մինսկի խմբի անունից, նախաձեռնողը եղել է Միացյալ Նահանգները, սև ու սպիտակի վրա գրած է, որ Արցախը միացվում է Հայաստանին։ Այս իր թեզը, որը իր ինքը առաջ էր բրդում անընդհատ այդ բանի մասին, այդ Ալմա-Ատայի մասին, ամբողջությամբ ձախողվում է։ Այ դրա պատճառով ինքը հենց այդ փաստաթուղթը չի հրապարակել։ Եվ այստեղ գրած է, խոսքը գնում էր սուվերեն ճանապարհի մասին։ Ղարաբաղը միանում է Հայաստանին Լաչինի միջանցքով, որի կարգավիճակը նույնն է դառնում, ոնց որ Հայաստանի տարածք է դառնում, դիմացը ստանում են սուվերեն ճանապարհի իրավունք։ Սա էր։ Մեղրիի մասին ընդհանրապես խոսք չկար։ Այդ ճանապարհն էլ հիմնականում էստակադա, թունել, էստակադա, թունել, այդ տարբերակով պիտի անցներ, որտեղ սենց հնարավոր էր։ Ուրիշ բան այստեղ չկա։ Եվ լավագույն պատասխանը այդ փաստաթղթերի հրապարակումն է։ Ես խոստանում եմ ընտրություններից հետո անմիջապես այդ փաստաթուղթը ամբողջ ծավալով հրապարակվի։ Հիմա երկրորդի վերաբերյալ, սա ես չեմ հիշում որևէ դեպք, եթե երբ ով պիտի ստորագրի այդ փաստաթուղթը, իրենց ներկայությամբ նախաստորագրվում է փաստաթուղթ։ Ինչ է նշանակում նախաստորագրել։ Որ տեխնիկական թիմերը աշխատում են, տեխնիկական թիմերը գալիս են համաձայնության, օրինակ, արտգործնախարարության բաժնի վարիչները գալիս են համաձայնությամբ, համաձայնության գալիս հետո նախաստորագրում են եւ պատրաստում են իրենց ղեկավարների ստորագրության, արդեն պաշտոնական ստորագրության։ Հիմա եւ Նիկոլ Փաշինյանն էր ընդ, եւ Իլհամ Ալիևն էր ընդ։ Երկուսն էլ կանգնած են։ Իրենց ներկայությամբ նախաստորագրվում է։ Եթե ամեն ինչ օքեյ է, այն գլխից նստեք ստորագրեք։ Չեն ստորագրել։ Պատճառը չեք մտածում ինչն է պատճառը։ Ինձ համար հասկանալի էր պատճառը։ Դեռ պահանջներ կա դնելու, սահմանադրական բարեփոխումներ, հռչակագրի հղումը պետք է հանվի եւ այլ եւ այլ, եւ Իլհամ Ալիևի մոտեցումը սա է։ Եւ ինքը կարողացել է մինչ այդ հանդիպումը ուղղակի առաջ մղել իրենց շահերից բխող ստորագրման տարբերակը։ Ինչ ենք ասում մենք։ Ասում ենք լավ, ինձ դուր չի գալիս այդ հայտարարությունը։ Բայց ինչ որ փաստ է կայացել է, լարվածություն չստեղծելու համար մենք ասում ենք հետեւյալը։ Խաղաղությունը չի կարող չլինի երաշխավորված, եթե մենք ուզում ենք այդ խաղաղությունը լինի հարատևելի։ Ուրեմն այդ փաստաթուղթը պետք է համալրվի հավելվածներով։ Հավելվածներով, որոնք կնշանակեն երաշխավորված երաշխավորների կամ երաշխավորված սենց համակարգի համակարգով համալրումը այդ ամեն ինչին։ Ընդհանրապես սրա մասին է խոսքը։ Դուք ասում են, մեր երաշխավորը Ադրբեջանն է եւ Ադրբեջանի երաշխավորը Հայաստանը։ Իրենց ես մի պահ մտածել եմ, թե դա բան է, ինչ որ մեկը հումոր է արել, հետո պարզվեց, որ դա հումոր չի, դա իսկապես իրենք այդպես են մտածում։ Մեկ անգամ ես արտահայտվել եմ, դա նույնն է, որ Գազայի հատվածում իրենք ասեն, որ իրենց երաշխավորը Իսրայելն է եւ հատկապես Նեթանյահուն։ Հիմա մոդելը սա է։ Եւ սա փաստարկները բավական լուրջ են մեր կողմից, որ շատ հանգիստ կարելի էր իսկապես այս հարցը առաջ մղել եւ նույն Միացյալ Նահանգներից հարցնել, լավ, դուք ուզում եք, որ այս համաձայնագիրը, այս խաղաղությունը լինի հարատևել է։ Հաստատասելու են, ուզում ենք։ Մենք ասելու ենք, այո, մեր կողմից առաջարկը հետեւյալն է։ Դուք եղեք երաշխավոր։ Եթե դուք չեք ուզում, միասին քննարկենք, թե ով կարող է լինի այդ խաղաղության ոչ թե վկա, այլ երաշխավոր։ Իհարկե, Միացյալ Նահանգների համար հարմար է։ Երկու հոգի եկել են, համաձայնվել են իրար հետ, թուղթ են ստորագրում, ինչի եմ ես պարտավորության տակ մտնամ։ Եւ դու պետք է դիվանագիտական ճանապարհով ջանքեր գործադրես այդ պրոցեսի մեջ ներգրավվելու համար հզոր պետություններ։ Առնվազն գոնե գրեին անվտանգության խորհրդի հայտարարություն, խախտման դեպքում ինչ հետևանքներ է լինելու, ընդհանրապես ոչինչ չկա։ Ոչինչ։ Մենք այդ աստիճանի փոխադարձ վստահության մակարդակ ունենք Ադրբեջանի հետ։ Իհարկե ոչ։ Սա է, ես չեմ կասկածում, որ հնարավոր է համալրել։ Ես կարող եմ օրինակներ բերել, օրինակ երկարատև աշխատող Դեյտոնյան համաձայնագրերը, այդ Բոսնիա Հերձեգովինայի։ Կա շատ կոնկրետ երաշխիքային համակարգ ներդրած։ Նույն Միացյալ Նահանգների հովանավորությամբ էր այդ Դեյտոնյան համաձայնագիրը կյանքի կոչվել։ Իրենց օրինակը հենց, իրենց արած գործի օրինակը բերում դնում ես, ասում ես, այս մոդելը փորձենք դնել հիմքում։ Պիտի ասեն ոչ։